Հարայինի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում առաջին լրատվականը, բարև ձեզ։ Ոսկե Ծիրան 2015-ը արդեն պատմություն է կինոյի Երևանյան փառատոնը, մեկ շաբաթ շարունակ իր շուրջն էր համախմբել աշխարհի բազմաթիվ երկրների ռեժիսորների, կինոգետների և հազարավոր կինոսերների, որոնք 7 օր շարունակ սրտի թրթիռով հետևում էին Երևանյան կինոփառատոնի անցուդարձին և իրենց համար առանձնացնում լավագույնները։ Օցի գրկում հենց այս ֆիլմն է դարձել Ոսկե Ծիրանի առաջին մրցանակակիրը, պատմում է Հասմիկ Առաքելյանը։ Փառատոնի 7-րդ օրը Մոսկվա կինոթատրոնի հարակից տարածքը կրկին մարդաշատ էր։ Ոսկե Ծիրանի անդավաճան երկրպագունները կարմիր գորգը սահմանազատող ժապավենից այն կողմ շփորներից հնչող զինվորական քայլերթի փոխանցած տոնական տրամադրությամբ դիմավորեցին փառատոնի պատվավոր հյուրերին։ Կարող են սիրո արտահայտությունները լինել այսպիսին։ Այսպիսի փառատոններով, այսպիսի բազմազան հետաքրքիր դեմքերով կինոթատրոն գնալու կուլտուրան մեզ մոտ Ոսկե Ծիրանը իրոք վերածնեց։ Ստեղ գրված է մուտք արգելվում է, բայց մենք բացում ենք փառատոնի ապարտման հանդիսությունը։ Կարմիր դալիճում քաղցրահամ Ծիրանով լեցուն զամբյուղներն արդեն սպասում էին հասցեատերերին։ Հայաստանում Գերմանիայի դեսպանի պաշտոնակատարը նույնիսկ չդիմացավ գայթակղությանը և անմիջապես բեմում համտեսելով հայկական Ծիրան խոստացավ իր երկիրը ներկայացնող ռեժիսոր Պատրիկ Ֆոլրատին փոխանցել կորիս կարճամետրաժ ֆիլմերի ծրագրում նրա շահած ամեն ինչ լավ կլինի ֆիլմի Ոսկե Ծիրան մրցանակը։ Իսկ հայկական համայնապատկեր ծրագրում կարճամետրաժ ֆիլմի լավագույն սցենարի համար Հրանտ Մաթևոսյանի անվան մրցանակը ստացավ Գագիկ Մադոյանի «Ճանապարհ» ֆիլմը։ Մրցանակը հանձնելու համար բեմ հրավիրվեց հանրահայտ Նաստասիա Կինսկին։ Թեև կինո դիվանակնոցը մոռացել էր վերցնել, մի փոքր դժվարությամբ, բայց նրան հաջողվեց հայտարարել հայ մրցանակակրի անունը։ Պատմությունը մի կնոջ մասին է, որն ուզում է ցած նետվել կամրջից։ Այդ պահին նրան է մոտենում մի անօթևան և խնդրում մահից առաջ իրեն կտակել ունեցվածքը։ Հանդիպումը ճակատագրական է լինում կնոջ համար, իսկ համազգային թատրոնի դերասանի նկարահանած առաջին այս ֆիլմը դարձավ մեկնարկային նշանակալի քայլ սկսնակ ռեժիսորի համար։ Ինձ համար Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնի մրցութային ծրագրում հայտնվելը արդեն մրցանակ է, որովհետև սա իմ դիպլոմային աշխատանքն էր, ես նույնիսկ հույս չունեի, որ ինչ-որ մի բան կլինի։ Հերթը հասավ փառատոնի ամենասպասված մրցանակների բաշխմանը։ Լավագույն լիամետրաժ խաղարկային մրցանակին արժանացավ կոլումբացի ռեժիսոր Սիրո Գիրայի «Օցի գրկում» ֆիլմը։ Խաղարկային ֆիլմերի ժյուրիի նախագահ Ռոբերտ Գեդիկյանը նշեց, որ հաղթած ֆիլմն իրենք ընտրել են միաձայն։ Ոսկե Ծիրանը շատ մեծ նշանակություն ունի Հայաստանի համար, սրա շնորհիվ մի շարք երկրներ իմանում են Հայաստանի մասին, այն թույլ է տալիս նաև առնչվել այլ մշակույթների հետ, օրինակ ֆիլմ կար Գվատեմալայից, այս ամենը վկայում է Ոսկե Ծիրանի հաջողության մասին։ Իսկ վավերագրական կինոնկարների ծրագրում գլխավոր մրցանակի արժանացավ իտալացի ռեժիսոր Սիմոնե Ռապիզարդա Կազանովայի «Իմաստի» ստեղծումը ֆիլմը։ Այն նկարահանվել է Տոսկանյան ալպերում, որը մի հովի առօրյա կյանքի մասին է, որը ծնվել է երկրորդ համաշխարհային պատերազմի սկզբին։ Այս և մյուս այլ կինոփառատոններն ապացուցում են, որ կինոն առևտրի համար չէ, այն առուծախի համար չէ, կինոն արվեստի մշակույթի գագաթնակետն է, այն ժողովրդավարության և քաղաքակրթության անբաժան մի մասնիկն է։ Փառատոնի մրցութային և արտամրցութային 4 ծրագրերում ներկայացվեց 200 ֆիլմ 105 երկրից, այդ թվում նաև մրցանակակիր ֆիլմեր Կաննի, Բեռլինի, Վենետիկի փառատոններից, պրեմիերաներ, հետահայաց ցուցադրություններ, հագեցած ծրագրեր։ Ոսկե Ծիրանյան Կարմիր Գորգին հայտնվեցին 20-րդ դարի եվրոպական կինեմատոգրաֆի ամենապահանջված ու նրբագեղ կինոաստղերն ու հայ կինոմաններին պարգևեցին անմոռանալի րոպեներ տարվա ամենասպասված Ոսկե Ծիրան կինոտոնին։ Հասմիկ Առաքելյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջին ալիք։